Ողջույն։ Ողջույն։ Առաջի զանգված Նանսենի փողոց։ Այսօր ինչ լավ արևոտ օր է։ Հա, այսօր լավ է։ Բայց վաղը տաքացել է, 11 աստիճան է։ Ոբջեկտը մինչև 15 հոստացել են այսօր։ Էլ վաղը գիշեր միասան, այ թող վայել ենք այս եղանակը։ Ապաման պտի փչացնես մեր կայֆը, կայֆալու մանես։ Այստեղ մի հատ մտնենք։ Հա, 11 աստիճան է ու ժամը 2:30-ը։ Ասեք խեմ մտնում ստեղ։ Ով կարա ասի։ Մտնում եմ այն տեստի տեղը, հիշում եք, որ գալիս է։ Ինչ խուճուճ տեղեր է։ Բայց սա էր ճիշտ է, կա չէ։ Դու սխալ ես գալի, արմեն։ Ծեցկի մի ռիբակ ես գնալու։ Հա։ Դեն ինչի վերջ պետք է գնայիր։ Հա, սխալ եմ եկել։ Լավ, ռազմարտտամ դուրս գամ ես բակից։ Ահա։ Դուրս եկա սխալ տեղից։ Էդ ո՞ն սխալվեցի։ Էս դպրոցնա 62-ն էր, չէ՞ անհետ։ Հա։ 62 դպրոցը։ Այդպես Դավիթը մինչև 6-րդ դասարան սովորեց այստեղ։ Այո։ Հետո փոխեցինք անգլիական։ Այս շենքից հետո եմ, չէ՞, թեքվում։ Եթե ձեզ հիմիրես ուզում են, վերջն է։ Հա, բայց ընդեղի ստեղ չկա մտնելը։ Հա, այդ մեքենայի ճանապարհ չգիտեմ։ Հա, ստեղից, հա, ստեղից թեքվենք, մի հատ էլ բակ մտնենք։ Այս ճանապարհը հիմչիստկայի ճանապարհ ենք ասում։ Հա։ Խեղ հիմչիստկան Նանսենի վրա, չէ՞։ Հիմա չկա ընդհանրապես։ Հենց անկյունի վրա էր, էլի դրան էլ էս փողոցը հենց ենք ասում։ Անհետ էս էլ եմ սխալ մտել, ոնց որ։ Ես քեզ ասեցի, չէ՞, ընդեղից է Ձեցկի Միռը։ Հա, սախ բակերը նայեցինք մասիվի։ Ժամանակին էլի փորձում։ Էլ ասում ես, ես կամ վաղթեն հերթս կհասներ։ Մնաց ես մի հատ էր, ուրիշ չկա։ Էստեղ չէր Խիմչիստ կանան այդ էս շենքի տակ չէր։ Այդ Վարսավիրանոցն էր։ Հա, էստեղ ճիշտ է։ Հիմա սա կա, ու այնտեղ կա, հիմա կողորոշի, սենց է ճիշտ է։ Հա, սենց է։ Այսինքն հանվորն է, ես ամեն անգամ համոզված էի, ամեն անգամ սխալ դուրս եկավ, քիմ մաքրումը բերել են ստեղ։ Այս բակը մենք նկարել ենք, այս պուլպուլակով հիշում եմ։ Այստեղ ապտեկա է, ունեն ենց խելոք բան, աշխատող էր, ամեն ինչ գիտես, պատգատով լինում, ոնց։ Պատրաստված։ Պատրաստված, այս դիագնոստիկ լաբորատորիա։ Բայց ընդեղից է կար, այս մտնեն։ Ես քեզ դիմացի մայթից ոնց որ տեղ չկա, այստեղից կարամ դուրս գամ ընդեղ, բայց մտնելը հիմա կարևոր մոմենտ է, հերթը ոնց առնել այստեղ։ Ըստ մեքենաների ոնց որ այդքան շատ չպետք լինի։ Մարդ չկա այդ։ Անգործ կանգնած են։ Դեյս քեզ ներս ըստեղ կսպասեն։ Տեսար։ 3 րոպե տևեց։ Որ առաջի օրը մի ժամ կանգնեցի հերթը։ Ասում եմ, ես խիա ասենց քիչ մարդ, ասում եմ, որտեղ բոլորը պատվաստվել են։ Ասում եմ, դուք պատվաստվել եք անձամբ։ Հա, արի ասենց գնում։ Ասում եմ, ես չէ։ Դեն երկրորդը, հա։ Ասում եմ, բայց ստացվեց 2-ից 1-ը։ Դե, ասում եմ, չգիտենք։ Այդտենց մի խոսքով։ Ես Նանսեն փողոցնա, անայտը մտավ շուկա, ես մտնեմ, մենակ իրա առած ապրանքների գները ցույց կտամ, անցյալ անգամ մանրամասն սաղ ցույց տվեցինք, էլ ինչ իմաստ ունի, չէ, բայց որ իմանանք անայտը ինչ գները առնում, գիտեք, այսօր
խանութների օրը, վաղը թորների, վերջապես լավացան Ինեսան էլ Արմենն էլ, երեխեքը իրանց անգինայով բանով, իրանց ռիթմով հիվանդանում, լավանում են, կովիդից ոնց որ խաբար չլինեն. Իմիջիալս մտքովս գիտեք ինչ անցավ, եթե իրոք ուզում են, որ կովիդի դեմը առնեն, այս տեստերը պետք է էժան լինի կամ ձրի լինի, այդ ժամանակ մարդիկ անընդհատ կստուգվեն ու տեղակ կլինեն, էլի, կկարանան ուշադիր լինեն, իսկ սենց այդ այնքան թանկավոր, լավ, գնանք շուկա, այսինչ դրդրուց կցեց, Ներոնցից կհիշեք Անահիտը որ եկավ Հոլանդիայից Իրանց մոտ այդ ձրի բաժանում են հենց տունը ինքը տանում ես ամեն առավոտ Ոտքի ասնում եք Հետո էլ կզարմանանք որ Հոլանդիայում քիչ է մեր մոտ շատ է Հասարակ բանա ու ամենա էֆեկտիվն է ինձ թվում է որ մարդը ամեն օր իմանա վարակ կրում է ինքը թե չէ Նշել Անահիտը Ռաֆայելովնան Նուր ես առնում, ինչ արժի 750 750-ով նուր ես առնում Անահիտ Հետո ասում ես չեմ իշում Ես ինչ է Անահիտ Սա կարալուկ է 350 Կիլո 350 550 350 է քրիսիան 550 կարալուկ է Մանդարինը 350 կարալուկ Մանդարինը ինչքան էր? 550 Ես էլ կաղամբը ինչքան? 350 Ես կիլոն է չէ կաղամբը? Այո Չէ այդ բան չես առնում? Նուրը բա նշեցի Հաբա ոնց? Նուրը սկզբից նշեցի 950 Չէ ես անջատեցի Հուստը ես միշտ կասկացում կաղցությամ Հապսոյ չեմ Ձեսակտանիստը հասկաս։ Ես ստեղ թողում ենք, գնում ենք կանանչ սոխ առնելու։ Ես էլ սոխը, պունջերը փոքրացրել են, ասեցին, դեկտեմբերի մեկից պունջերը փոքրացնում են, մի պունջը 300 դրամ։ Ուրի Շանայիտ Սալատից չին ես Ես կծուբի բարդ կանի Ես 200 ազուշյան 300 մի հատը Իսկ հա ոչ ես չթանգացել է Բաք, ահա ես է 70-ը առել եմ ասիսեն Ես է 100 դրամ, ես էլ ակացու ես ինտեր կապուկա Չէ, 200 Երեք պտի գային, կանայիտ, դեկտեմբերի մեկ ես թանգացել է Ես ինչ է, հատը 300 Հա Մի հատը 200 Մի հատը 200 Մի հատը 200 դրամ Կծու բիբարը Հա բաբունց Ձեզ չէ ապրանքներն եմ նկարում Եթե նկարում ես ինչա Իսկ ես վարում դետ քանի Ինչքան է վարում գանը Ինչ հետ Ինչ հետ կիշվի անը 650 դրամ Մի կիլոն 650 դրամ ռուսական է Պշպշոտ, ռուսական չկա Պշպշոտ Ես անջատում դու ընտրի Զովք են գնում Ես Սաֆարյան փողոցնա Այդ կարտոֆիլն ու սոխը մոռացագին արծն Այդ ինչ ես գործին վերաբերվում անհետ Կանան սոխը ցույց տվեցինք դու գլուխ սոխ էլ առար Հա, ու կարտոշկա, հա? Կարտոշիլ Ստեղից մտնում ենք Գյուրջան Ընդեղ հիվանդանոցը կլնի Նոր զովքի գները աչքից չիմացանք Մեքենա այնտեղ չկա կանգնելու, ես մեջնեմ, որ տեղ բացվի մտնեմ 16 աստիճանաց ուստալի, սամյատ մեկենան էլ նայեմ ինչ ասում Դարավ 15, բայց մեկա սխալա Մեկենան 9 ուստալի 9 աստիճանա Ես 10-15 րոպե անցավ, վերջապես մի հատ մեկենա դուրս եկավ Ես հիվանդանոցնա, աչքիս ես բնակիչները ստեղ են կանգնացնում Երբ որ կարճ գործ են ունենում
Օրինակ գալիս են տուն հաց ուտելու, հա? Ընդմիջմանը, դե ինչ, անհայտ արդեն սաղ պրծած կլինի։ Եթե եկանք, ներ պիերշիկը 2900 դրամ։ Վերջ։ Ես կան բան առելա, ոչ մի գիրն չի հիշում անայտը։ Հաշմա հետ գնանք ծույց տամ։ Պամիդորը մի կիլո 850։ Հա, համը տեսարք փորձեցի, որ մեջը ծառեր չլնի։ Դե գնանք մնացածը պարզենք, ինչ ասեմ։ Հետ պարզը։ Միացնց սալատի ձետ վերցրեց անայտը։ 1040 դրամ։ Իսկական են հին ձեթի համար։ Սովետական։ Լավ, Զբիրիգով դոնը։ Վեգնանք գներ պարզելու։ Նյատել ինձ համար թթու վարունք, Անայտը իրան Սիցիից կառնի, ինդեղին Հավանում, Յան։ Եթե լինի։ 860 դրամ։ Չէ, արդեն վերցրեցել, վերջ, չեմ ուզում, այդ լավ էր, Պոլիտեխնիկի բուֆետի նման էր, չապսը, Անայ ջան հանգիստող, գնացինք, մի րոպե Անայտ, 560 թթվասերը, կո մածուն ուրը, կո առածը, Այդ իկուն է, 40 գրամ։ Այս այդ մարածը։ 520 կես կիլուն, սա 400 էր, հա, 400 գրամ էր։ Հա, գրամ էր։ Սա զրանից մեծ, հա։ Լավ, չէ, գրամն եմ ասում։ Լավ, ոշեմ 520, հա, սա 400 է։ Լավ, այդ պարզեցինք, զուգարանի թուղթը, Ինչ թուղթը։ Պես, սա զուգարանի չի, հա։ Հա, 400 է մեջը, ինչ կան է 560 դրամ, հա։ Հենց սովետական 860, 560 չէ, 400 է, վերջ, սուրջ, ես սուրջը վերցրեցինք, Փարիզյան, 5 համար, 710 գրամ, դալշը, սյո անետ, էլ բան չես առնում, հաց մեկ էլ, բա պանիր բան, պանիր առելի անցև շապատ շատ, միս, միսնելի շատ, միսնելի առը, մնաց հացը, լավ, ես հերտ կանգրեմ, մինչև դու հացը բերես, հա, ու սիգարետ, ճուստը, մի հատ բագետը 350 դրամ, ստեղ երկու հատա չէ, կլտենց։ Հտա այսքան։ Ամեն շապատ ասմա թխողը փոխվում է։ Մեր կոտը կլտենց։ Մի կլտենց։ Մի բլոկ ես սիգարետից, հա, ինչ արժի սա։ Աղթամար, ես բարձացել է, հա, եկ հորա բարձել է, դա վեսա լծնեն ու գնանք։ Այդ զուգարանի թուղթը տեսա անեկդոտը հիշեցի սովետական վաղթվա։ Մերոնք երևի գիտեն, հիշացնեմ ուղղակի։ Դիֆիցիտի տարիներն էր արդեն,
Ուրեմն հրահանգա գալի, որ խանութների աշխատողները շատ կուլտուրական սպասարկեն, որ գոհ լինեն հաճախորդները։ Հիմա երկու ընկեր խանութի մոտ հանդիպում են, ասում է, հա դու ապցեկա պետք է մտնես։ Ոչինչ, ես կլսեմ, նոր կմտնեմ։ Չէ, կանգնելու տեղ էլ չկա, ես ֆտիստոց մի րոպե լավ կսպասեմ, գնա արի անդ։ Ես էլ մի տուփ բամբակ, մենակ դրա գինն է, հիշում ան այդ ինչքան էր։ 200 դրամ։ Չէ, վիտամին դեն։ 50 գրամ։ Վիտամին դեն ինչ արժեր։ Ինքը տաբլետկի կա ծամելու, կլուբնիչն է համով, 5000 դոզիրովկա։ 5000-ը դոզիրովկան է, իսկ գինը մի հատի 169 դրամ։ Մի հաբը 170 դրամ։ Շնորհակալություն ձեզ։ Հիմա կարամ շարունակեմ։ Բանի 8 հատ նոլիպրել առաջ։ Դե որ չես հիշում գները ինչը։ Որտե 3150 տվեցի։ Հա։ Ամբողջ։ Լավ, շնորհակալություն։ Դեր որ եկի։ Կարամ անի դուտը շարունակեմ։ Բավոս։ Ուրեմն ընկերներ են հանդիպում խանութի մոտ, ասում են ինչ ես անում, լսի ասում է եկել եմ մի հատ վերարկուեմ ուզում առնեմ, ասում է, ասեցին պտի գույնը բանը շատ ճիշտ ընտրենք, սենց հենց ընենց վերարկու չենք կարատանք, դրա համար գնացեք ձեր ձեռնոցները բերեք, մի հատ նայենք, գնացի ձեռնոցները բերեցի, հիմա էլ ասում են շարֆը բերեք, որ շարֆն էլ ընտրենք, ասում է, շարֆին ինչ կսազի, ինչ վերարկու, ես մի ընկերը ասում է, լսի դու լավ ես բրծը, ես կինը ճանապարտեցինք, հետ գնաց, ուզեցա քշեմ, որոշեց գա, հա, ասում եմ, ես ասում եմ մի հատ զուգարանի թուղթ էի ուզում առնի, ստիպեցին, ասում եմ ունիտազը բերեցի, ցույց տվեցի, հետո էլ ասում եմ 4 անգամ մի հատ ընտանիքի անդամներին բերեցի, թե հետևները պետք է նայենք, ես էլ պապուկ ասեցի, դե որ գոհլն են ժողովուրդը, տանում բերում են, ինչև ապրանք ստանալ, ծիրան, բա, հիմա էլի շուկայով, նանսենով, գնանք ծիրան, ծիրանում ինչ պետք է առնես այդ, ինչ-որ լինի կբերեն կնայենք, ա, չգիտես ա նախորդ, չէ, ես գիտեմ, ուղղակի հիմա չեմ ուզում թվարկել, որտև կարողա չլինի, ինչի համար, ասեմ, ես էլ անանսենի փողոց, ես մեր այգինա, գայի արձանի հետևը, ու ես հատուս կգան գայի փողոտը, ես կոնվերս բանկը, այս ենց է մեքենաները տենում, եք արդեն մասիվում էլ շարժվել չի լնում, կանգնել չի լնում, կենտրոնը շուտվանից էր, ստեղել, փողոցի մեջ տեղը կանգնել էր, որ ստեղելը սկսվեց, դու որ ապցեկը գնացիր, ես փողոցի մեջ տեղը չէի կանգնած, դենդեղ կոնե լայն էր փողոցի, իսկ ստեղ նեղա, հիմա ստեղ տնանք ինչ առնելու, կանգնելու հարցը, նիղթ, լավ, ես մի րոպե քեզ իջացնեմ, կմտոցենք, ես աչքից գնամ մի հատ պտույտ անեմ մինչև Անայտ ավարտի առևտուրը, չկա ոչ մի տեղ, եկեք ստեղից մտնեմ, փոքր պտույտ անենք, հա գոնե, ես այդ պալասնա, առևտրի կենտրոն, եղել ենք ներսը, ստեղ արեստավորներ են, բոքսերում, ստեղից պտտվենք, նորից դուրս գանք են փողոց, ուժս, ես շուկան էր, հա, ստեղ ինքնուր, որ դուրս գանք նույն տեղերը, էլ չան նկարի բարձը, մնաց Սիթի մտնենք մի հատ,
սկանը պետք է քայլել։ Դա էլ է պրոբլեմ կանգնելու։ Ու շատ էր երկար է ճանապարհը այդ ավատը սիթի, այն էլ պարզ չի կլինի, թե չի լինի։ Այդ վարունգի համար էս իջնում։ Վարունգի ու փոքր այդ լատոչիկների։ Ես կստեղի չասնեմ, նոր գնամ տեղ մանգամ։ Եղա։ Վերջապես մի տեղ բացվեց, կանգնեցի, բայց արդեն ուշ է։ Անհայտ ավարտած կլինի սա, ուր վրա է կգա։ Գնամ մուտքի մոտ, ուղղակի դիմավորեմ։ Ja, Donatzarren dere. Ja, mir hat genau knaink. Արզա, չէ։ Նացինք ուտքի մոտ։ Yukumum heçanı değil mi açarım? Ha es ha es samatat, çe es duran iş es, hasarak samatat o. Yerur tarkun işmek, sinema starer. Նացի դուրս, ստեղ էլի ջերմաստիճան են չապնում, հա, ճակատ է, ես ձերը դրեցի ես, վեց ու իրեք, Հայ ես դիմացից էլ են սենց զարդարել։ Ես կայանը տեղից են գալի։ Շատ ուշած ժավանայիտը գնամ, տենամ էտ ինչ եղավ։ Մի հատ թթու վարունգ պիտի առներ։ Այս 142,000 է, ինչի՞, սենց աղա գինը, դը, ես էլ 97,000, լավ թանգացել են, հա, 73,000,
Սենց լիժա չես բոյի պտի արնում։ Իմ լիժայի բոյին այլի։ Անայտը ստեղ չկա, չես կան տեղը։ Բաց չթողնեմ, տոնածարների խելքին ընգաց։ Սրանք գույն ավելի բնական է, հա։ Բայց շատ թանգ է։ Ահա, զանգ տվեց։ Անայտը են մյուս կողմից էր եկե։ Հիմա էլ ասում են կողմից ավելի սիրուն է։ Անայտ, ինչի պետք է ավելի սիրուն լինի։ Լավ, ինչ ես արը։ Միսից է, գիտես։ Ես վարում չես արը։ Չկար, արմեն, չկար։ Ես սախ տոնածարի բաներ ես արը, հա։ Իրլանդան էր։ Հապրես, գնացինք։ Գնացինք։ Անայդ, ես արդեն շատ վիս հոգնեցի ու շատ սոված եմ։ Արե եսօր սրանով եզրափակվենք, գնանք տուն։ Հա։ Հա։ Այդ որ հիշում եմ մեքենա էլի պտի կանգնացնեմ, միտեղ վատանում եմ։ Այսօրվա լիմիտս համբերության սպառվեց։ Բայց ես էլ եմ հոգնե։ Ահա։ Ես քան քայլելուց, այդ բասանը։ Գնանք տուն, այմար ջան ասենք, ջան լսենք։ Ամեն բանի համար կասայում հերթ է, ես մի փոքր բանի համար։ Այդ չգիտեմ, կանգնենք, բանկը նայենք, արդեն ուշա, 4:30-ա, 5:20-ա պակաս։ Կարող ես դա գիտես։ Լավ, կարող է, գնանք էդ էլ նայենք։ Բայց ես նկարել եմ, դադարեցնում եմ։ Ես այն մեկը հանեմ, հրաժեշտ տանք։ Նյատելուս նայեմ։ Հա, 6:03։ Քանի անգամ է ցույց տվեց։ Ես արդեն գիտենք ում ոտերն է կախված։ Ես չի նայում։ Են կողմից ցույց եմ տվել։ Արի նայի։ Գայ պողոտը։ Են շենքի հիշում եք նորակառույց։ Նելսոն Ստեփանյան փողոցի վրա էր։ Մի րոպե։ Հա, արջուկա, ճիշտ ես։ Լավ մնաք։ Հայր ջան։ Ստեսցուն ձեզ, Հայր ջան։ Ստեսցուն ձեզ։ Այսօր ձմռան առաջի օրն է եւ ես ձեզ շնորհավորում եմ։ Ինչ կա շնորհավորելու։ Դե արդեն Քրիսմասն է, երբ Քրիսմասին շատ ավելի մեծ ուշադրություն են դարձնում, կամ թե նոր տարի։ Մեկից սկսվում է իրանց մոտ է։ Չէ լուրջ, դեն շուտ։ Դեկտեմբերի։ Չէ, Քրիսմասը դե 24-ից 24-25-ը։ Բայց բանը։ Էս քամի սկսեց անայդ։ Տոները սկսվում է արդեն, էլի։ Եվ շնորհակալություն ինֆորմացիայի համար։ Զարդարանքները, ուրախ տրամադրությունը։ Լավ մնաք։ Երբեմն կլինի, որ բոլորը ուրախանանք։ Անայ ջան, ես արդեն 40 րոպե այստեղ կանգնած եմ, թույլ ավարտեմ, հա։ Լավ, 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 ավարտի։ Միշտ առողջ։ Լավ է կանգ տուն։ Մի անգամից սառեց 4 աստիճան։ Ու քամի։ Սառը քամի է։ Անայտը մինչև ճաշը դնի, ես ասեցի զեկուցեմ, դե վերջ։ Խնդրեմ, 7:30 սենց տեսարան։ Ու կամին էլ հետ նա է։ Ես կամերան հուզվեց, ֆոկուսից ընգավ,
Ինչ լավ էր չգնացին քաղաք այսօր այդ։ Ճիշտ էս։ Ինչ ինտուիցիա ունեմ, զգում ես։ Զգում։ Դա հետո է մարդ, մենք դուրսը գործեր ունեինք, բան ունեինք։ Վաղը։ Այսօր դեկտեմբերի 1-ն է, հա, աստորեն, հլա տես ինչ։ Ձմեռը ոնց միանգամից առաջին անգամ շնորհավորել։ Այս տարվա եղանակները մարդկությունը Երևանից է հնարել, ոնց որ թե մայրաքաղաքը Երևանն է տարվա եղանակների։ Նելավ։ Էլ հրաժեշտ չտանք, հա, արդեն տվել ենք։ Դե։ Վերջ։ Ին որ ասում են բարևաստուն, հա, հրաժեշտ էլ կարելի է դար։ Բայց հրաժեշտ անի, ես հաստատ չգիտեմ, կարող աստունը չի, արի գործ չունենք, հիմա սխալ բան անենք։ Չգիտես անգլիացիները ամեն անգամ հանդիպելուց բարևում են։ Այդ խեստ են ծերու գնացը։ Բարի երեք ցուրտա։ Բարևում են, բայց ստե։ Ամեն վրա է գալիս։ Ամեն անգամ հրաժեշտ չեն տալի երևի։ Լավ, վերջ, Անայ ջան, Ժողովուրդ ջան, միշտ առողջ։ Ձնից առողջարար բան կա, այս ասախ կմաքրի, կսիրունացնի, առողջ կմանգանք։ Սիրում ենք ձեզ, Ժողովուրդ ջան։